Մեդիան դուք իզուրտեղը չի որ ասում են 4-րդ իշխանություն, չէ՞։ Ես նույնիսկ ավելի առաջ կտանեի, որովհետև դերը ահավոր մեծ է, մանավանդ այսօրվա տեխնոլոգիաների զարգացման պայմաններում։ Մեդիան փաստորեն կտրում է բոլոր սահմանները, երկրները մոտեցնում է, եթե խոսում ենք ինտեգրացիայի մասին, ապա առաջի բաղադրիչը ես համարում եմ mass media-ն, հա։ Այնպես որ ձեր դերը այստեղ ահավոր մեծ է, բացի ամեն ինչից, մեդիան փաստորեն, ես կասեի, նույնիսկ երկրորդական պլան է մղում պետական քաղաքական մեխանիզմները։ Հասեք, ես անդադ խոսում եմ այդ մասին, քանի որ մասնագիտություն է դիվանագիտությունը։ Ես միշտ ասում եմ, շեշտում եմ եւ ապացուցում եմ, որ եթե ակտիվորեն չօգտագործվի այսպես կոչված հանրային դիվանագիտությունը, որի առաջամարտիկը mass media-ն է, հա, որը ամենամեծ տեղն է գրավում այդ գործիքակազմի մեջ, որը կոչվում է soft power, փափուկ ուժ, ապա պետությունը չի ունենա հաջողություն, եթե անտեսի այս կարևոր պահը։ Գիտեք, ժամանակին բավական լավ փորձ կար, հիմա կարծեմ ուզում են վերականգնել հայրենիքի ձայն թերթը կար։ Այդ թերթը Սփյուռքահայության մշակութային կապի կոմիտեին էր։ Այդ թերթը այսօր այդ ժամանակ մեծ դեր էր խաղում հայերի համախմբան, բայց այդ ժամանակ է անցել, 30 տարի է անցել, 40 տարի է անցել, այսօր բոլորովին նոր իրավիճակ է։ Եվ այս թվային տեխնիկան եւ այն ինչ որ ունենք շատ եւ հեշտացնում եւ բարդացնում է mass media-ի աշխատանքը եւ նրա ազդեցությունը սփյուռքի վրա եւ հոգեբանական եւ դաստիարակչական ամեն առումով։ Այնպես որ այստեղ պետք է լինի հայեցակարգ։ Եթե հիմա ձևավորվի եւ ստեղծվի, ես չգիտեմ դա ինչ կլինի, գերատեսչություն կլինի, գործակալություն կլինի, թե հասարակական կազմակերպություն, սա ես կարծում եմ, որ մի ամբողջ ուղղվածություն պետք է ունենա սփյուռքի հետ տարվող mass media-ի աշխատանքի վեկտորի համար։ Այդպիսի բան ես կարծում եմ պետական մակարդակով այսօր չկա։ Եվ ոչ միայն պետական, սրան պետք է մասնակցեն բոլորը, բայց պետք է համախմբվի այս բոլորը։ Պետք է լինի մի օղակ, մի մեխանիզմ, որ կարողանա ուղղորդել այս բոլորը, օգնել, հա, եւ սփյուռքում, եւ այստեղ։ Եվ սա համազգային առաքելություն է, որին պետք է լծվեն, ես կարծում եմ, մեր բոլոր ուրեմն լրատվամիջոցները։ Mass media-ն առաջ հերթին պետք է լինի օբյեկտիվ, պետք է լինի օպերատիվ, հա, եւ պետք է լինի ընդգրկող հնարավորինս շատ լսարաններ։